Շնորհավորում եմ բոլորիս, Հայաստանում այլևս օլիգարխ չկա։ Նիկոլ Փաշինյանն է ասել։ Կանգնել է Գագիկ Ծառուկյանի կողքին, ավելի ճիշտ Գագիկ Ծառուկյանն է կանգնել Նիկոլ Փաշինյանի կողքին ու վարչապետի պաշտոնակատարը ասել է. Հայաստանում օլիգարխ չկա։ Անկեղծ ասած, Փաշինյանի այս հայտարարությունից հետո ես ուշադիր ուսումնասիրեցի նրա եւ Ծառուկյանի ստորագրած վերջին փաստաթուղթը, որով ԲՀԿ-ն համաձայնվում է դեկտեմբերին ազգային ժողովի արտահերտ ընտրություններ անցկացնել ու վարչապետի թեկնածու չառաջադրել։ Փորձում էի գտնել այնտեղ մի տող, որով Ծառուկյանը սատարում է Փաշինյանին պայմանով, որ Փաշինյանը հայտարարի Հայաստանում օլիգարխ չկա միտքը, բայց փաստաթղթում նման տող չգտա։ Այսինքն Փաշինյանը սա հայտարարում է ոչ թե որովհետև Ծառուկյանի հետ պայմանավորվել է, այլ քանի որ ինքն է դրանում համոզված։ Ինչպես առաջ էր համոզված, որ Հայաստանում օլիգարխներից մեկը Գագիկ Ծառուկյանն է։ Բայց շատ հեռու չգնանք։ Մանավանդ որ շատ հեռու օրերին Փաշինյանը Ծառուկյանի մասին խոսելիս բոլորովին այլ անուն էր օգտագործում։ Վերջերս Հայաստանի ավականու ընտրությունների քարոզարշավին Փաշինյանը մի երեկո այնքան էր բարկացել, որ հանձնարարեց բոլոր օլիգարխներին ու նրանց թիկնապահներին ասֆալտին պարկեցնել։ Մեկ ամիս չի անցել ու Փաշինյանն ասում է. Հայաստանում օլիգարխ չկա։ Բոլորին ասֆալտին պարկեցրին, անարյունը հասկացանք, բայց լավ, անաղմուկ։ Լավ, ենթադրենք իսկապես Հայաստանում օլիգարխ չկա, իսկ դղյակներ կան, եթե այո, ապա այնտեղ ովքեր են ապրում։ Միայն չասեք չար ուժերը, որոնք ժողովրդին քամելուց հետո հիմա էլ նռան հյութ են քամում, թվով 11 շիշ։ Գուցե այդ դղյակներում ապրում են օլիգարխների կանայք, որոնք հաստատ կան։ Ամեն դեպքում վարչապետի տիկինը նրանց էր դիմել թանկարժեք զարդերը նվիրաբերելու կոչով։ Բայց եթե օլիգարխների կանայք կան, բա օլիգարխներն ու են։ Գուցե խոպան են գնացել։ Դե հասկացել են, որ իրավիճակ է փոխվել, նոր Հայաստանում իրենք այլևս տեղ չունեն, հավաքել են ճամպրուկներն ու գնացել Մոսկվաները, ոչ թե ասֆալտին փռվելու, այլ ասֆալտ փռելու գործով։ Շատ հնարավոր է։ Ամեն դեպքում ով մնացել է այստեղ, օլիգարխ չէ։ Անձամբ պատգամավոր Ծառուկյանը, որը հայտնի է մեծ գրադարանով, համաձայն սահմանադրության առևտրային կազմակերպություններում որևէ պաշտոն չի զբաղեցնում, ձեռնարկատիրական գործունեությամբ չի զբաղվում, բացի գիտական, կրթական և ստեղծագործական աշխատանքից այլ վճարովի աշխատանք չի կատարում, միայն պատգամավորի աշխատավարձով կարողացել է հյուսիսային ավտոկայանի վերևի բլրին զույգ դղյակ կառուցել։ Այ եթե Ծառուկյանը հարկերից խուսափեր, բարեգործության արդյունքում ազգային ժողովի երկրորդ ուժ դառնար, միջև ատամները զինված թիկնազոր ունենար, որի ղեկավարին մեղադրեին պարբերաբար մարդ ծեծելու համար, ապա համապատասխան մարմինները այնքան կանհանգստացնեին Ծառուկյանին, որ մարդը ստիպված կլներ անձնական առյուծի փոխարեն կատու պահել, քանի որ վերջնի ծախսը ավելի քիչ է։ Բայց քանի որ Հայաստանում չկան օլիգարխներ, ատելություն, քաղաքական ռևանշիզմ, բարիկադներ, մերոնքականներ ու ձերոնքականներ, ապա մեզ մնում է հասկանալ, թե որտեղ է վառվում լույսը, որպեսզի տեսնենք այդ Հայաստանը։ Իսկ լույսը խավարի մեջ ընկնում է։